Մրգաշենցի ատամնաբուժին առաջինը սպանված տեսած նրա կինը Լուսինեն մանրամասներ է պատմում սարսռազդու դեպքից։ Տեսագրությունները, ամեն ինչը ու ես տեսել եմ, ցույց են տվել ոստիկանության, թե ոնց են եկել առավոտ։ Ըստ տեսագրության, սպանության համար մեղադրվող եղբայրները երկար սպասել են Արթուր Ավագյանի տան դարպասների մոտ։ Հավանաբար տեսնելով, որ նա դուրս չի գալիս, իրենք են դուրս կանչել։ Կինը պատմում է, որ այդ պահին ամուսնու հետ սրճելիս են եղել, 10 րոպե անց արնաշաղախ կոշիկներն է տուն բերել շունը։ Թշնամիներ չուներ Արթուրը, վստահեցնում է քույրը, բայց համոզված է, եղբոր սպանությունը պլանավորված է եղել։ Համագյուղացիներից լսել է, թե սպանության համար մեղադրվող տղաների հարազատներն են հրահրել նրանց անմարդկային քայլի։ Խանութում 2 օր խմել են, անդադ հրահրել են հորողբոր տղան, իրա հայրը, եթե մինչև առավոտ չգնաք սպանեք, ես եմ ձեզ սպանելու։ Արթուրի երեխաները դպրոցում են իմացել, որ մարդ են սպանել գյուղում, բայց մտքների ծայրով էլ չի անցել, որ սպանվածը կարող է իրենց հայրը լինել, պատմում է նրանց հորաքույրը։ Երեխաները շոկահարված դասի ժամանակ ընդմիջումին տեսել են ամբողջ ուսուցչական անձնակազմը, սաղ դպրոցը շոկի մեջ լացում են, չեն իմացել, որ էդի իրանց պապայի հետ է։ Սպանված 52-ամյա տղամարդու քրոջ խոսքով դանակի 19 հարված են հասցրել իր եղբորը։ Հայ լուրի աղբյուրները հայտնել էին նաև, որ նրա գլխին նախ քարով են հարվածել, հետո դանակահարել։ Սաղ քրքրել են, վզից 3 հատված, սրտին ամեն տեղի 3-3 խփել են։ Հոշոտել էին, բառից բուն իմաստով հոշոտել։ Արդար դատաքննություն են ակնկալում դաժանաբար սպանված Արթուր Ավագյանի հարազատները։ Պահանջելու են, որ դատական նիստերը բաց անցկացվեն։ Թող բաց լսում լինի, թող ամբողջ աշխարհը տեսնի։ 90-ականներին թշնամու դեմ կռված տղայի համար այսպիսի դաժան ճակատագիր չէր սպասում մայրը։ Չի ուզում հավատալ, որ համագյուղացիներն են սպանել իր որդուն։ Պատերազմի մասնակցես, այդքան ամեն ինչի միջով անցնես, նու վերջ։ Կա տենց մի հատ մալալետկա, մի հատ, չգիտեմ, սպայսա ծխած, քորմոլա ծխած, ես նորմալ մարդ եմ, ադեկվատ մարդ եմ։ Իրա տարիքից 30 տարի մեծ մարդուն խփի։ 17 և 20 տարեկան տղաները ձերբակալված են։ Գյուղացիները պատմում են, որ ամիսներ առաջ էլ եղբայրները դպրոցական տղաների են դաժանաբար ծեծել։ Մի քանի ամիս առաջ այդ նույն խմբակը ամբողջ գյուղի երեխաներին քրքրել են, այդ նույն վիճակի, բախտի բերմամբ սաղ են մնացել։ Ու սաղ ծածկադմփոց են արել։ Եթե այն ժամանակ իրանց կալանավորեին, այս դեպքը չէր լինի։ Հիմա շատ վտանգավոր է, այդ ջահել սերունդը ամենաանկանխատեսելի վախենալու է на самом деле։ Արթուր Ավագյանի տան դիմաց այսօր էլ մարդաշատ է, 7 օր է անցել նրա հուղարկավորությունից։ Զարուհի Սահակյան, Հենրիկ Համազասպյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր։